իմ ամբողջ ընտանիքը դեմ էր, կտրականապես դեմ էր։ Նախ բան նրանում էր, որ ուրիշ կրոնի է պատկանում, դա մեկ, երևի ամենակարևոր բանն էր։ Հետո որ Հնդկաստանից է, կրկին չնշեմ, Հնդկաստանի հետ կապված ինչպիսի կարծրատիպեր կան Հայաստանում, եւ իհարկե չեն հավատում, որ իրական կողմանի այս հարաբերությունները։ Շատ էին որթոված, շատ էին նեղացած, որ այդպիսի քայլի գնացի, բայց երևի թե երբ որ արդեն հարսանիքի ժամանակը մոտեցա, դեմ արդեն համակերպեցին, անգամ եղբայրներից էս մեկը Հնդկաստանում էր մեր հարսանիքի ժամանակ։ Հատկապես երեխայից հետո ինձ թվում է ամբողջովին ամեն ինչ հանգստացա, որտեվ տեսան, որ մենք ունենք հրաշալի մի երեխա, երեխաներից համար ամբողջ ընտանիքս գժվում է, շատ են սիրում։ বোঝালাম যে ওকে দেখা করার জন্য একটি চান্স আছে երբ հայրս եւ մայրս իմացան նրա գոյության մասին շոկի մեջ էին ընկել հատկապես մայրս էր շատ մտահոգվել բայց երբ իմացավ որ մուսուլման չէ մի քիչ հանգստացավ դժվար էր համոզել ու հայաստան գալ բայց եթե ծնողներս չհամոզվեին գուցե եւ ես չգայի որովհետեւ մեզ մոտ վերջնականը ծնողի խոսքն է Գրեթե միշտ, եթե մենք միասին ենք դուրս գալիս, միշտ մեզ նայում են, այդպիսի բան չի եղել։ Դե իհարկե որ ճանաչում ա մեզ, մեզ շատ են այստեղ սիրում, ճանաչում են, գիտեն մեզ որպես ընտանիք, բայց ով որ չճանաչում, իհարկե երբևէ չի եղել, որ մեզ չնայեն, չխոսան, շշուկներ չլինեն, միշտ նայում են երեխաներին, հետո նայում են ամուսնուն, ասես մտածում են երևի ինչ երեխաներ են տեսնես միասին են, իրա երեխաներն են թե չէ, ամուսնացած են թե չէ, ինչ խոսում են հայերի, կրկի խոսում են հայերի երեխաները թե չէ, միշտ դա տեսնում են, բայց երևի տարիների ընթացքում հասկացել եմ եւ սովորել եմ չնկատել։ Երևի հասունության հետ է գալիս, հասունանում ես ու մտածել եք դա լա փոխվում, առաջ միգուցե ինչ-որ ավելի վատ ինձ գայ, բայց հիմա պարզապես իմ կյանքով ապրում եմ ու չեմ մտածում այդպիսի բաների մասին, հասկանում եմ, որ դա իմ կյանքն է։ Հետրականությունը, որ ինքը ունի Հայաստանում, ես ունեի Հնդկաստանում, դա երկու ուղղությամբ է աշխատում։ Նույնը Հնդկաստանում է եղել, երբ որ տեսնում եմ, որ հնդիկ ամուսնացած է արտասահմանցու հետ, նախ սենց կարծատիպ ասեմ ձեզ, Հնդկաստանում բոլորին թվում է, որ եվրոպացիները օրինակ կամ կապ չունի այլ երկրից եկող աղջիկները, իրանք լավ աղջիկներ չեն, իրանք հաստատ կբաժանվեն։ Հայաստանում խտրականության դեպքերի հանդիպել եմ, բայց հատկապես երկու դեպք է տպավորվել։ Մի անգամ եկեղեցի մտանք ու կողքից լսեցի, որ ասում են, «Էս հնդիկը ստեղ ինչ գործ ունի, ինչ իրավունքով է ստեղ գալիս», և մի անգամ էլ տաքսի էի նստել, վարորդը կանգնեց ու ասաց, «Իջնեմ», որովհետև ինքը հնդիկներին չի սպասարկում։ Ես կարծում եմ, որ այդ բոլոր ցավը, այդ բոլոր ապրումները արժեին, որովհետև ես ունեմ ինչ ունեմ։ Իհարկե ես երբեք չէի փոխի իմ կյանքը հիմա, ունեմ աննման երեխաներ, երկու տղաներս։ Հասկանում եմ, որ չէ, հաստատ երբևէ արժի, անգամ այդ խտրականությունը, այդ հայացքները, ինչ որը ոչինչ։ Զատո ես ունեմ, ես ինչ ունեմ, ու ես շատ երջանիկ եմ ու հաստատ ոչինչ չէի փոխի։